Սարսափելի սպանություն Երևանում, երեք տղամարդ խեղդամահն արել կնոջը, Armdog Info.com գրում է։ Օգոստոսի 12-ին ժամը 0:35-ին ոստիկանության ահասանգ է ստացվել, որ Դավթաշենի առաջին թաղամասի 18 շենքի հետնամասում գլխի վնասվածքով կինկագետնին ընկած։ Այս մասին հայտնում են ոստիկանությունից։ Մեկնած օպերատիվ խումբը նշված վայրում հայտնաբերել է կնոջ դիակ։ Արտաքին զնությամբ դիակի վրա հայտնաբերվել են քերծվածքի հետքեր։ Պարզվել է, որ մահացածը նույն թաղամասի բնակիչ 46-ամյա Արմինե Գ.Ն. է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների և Մաշտոցի քնչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ օգոստոսի 11-ին ժամը 20:00-ից օգոստոսի 12-ին ժամը 03:00-ն ընկած ժամանակահատվածում Դավթաշեն թաղամասի բնակիչներ 35-ամյա, 41-ամյա և 39-ամյա երեք տղամարդ հեղդամահ են արել 46-ամյա կնոջը։ Նախաձեռնվել է քրեական բարույթ, երեք տղամարդի կալանավորվել են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։